ես ոչ մեկի դիմաց չեմ գցելու սեղան։ Ալավ կյան, դու չես գցի, ես կգցեմ։ Ուրեմն, երկու տեսակ աղցան, մտանք տաք ուտեստներ, ստեղից տապակած հավը, կարտոֆիլը, պաների տեսականին, ջրեղենը, պատվիրը։ Խնդրեմ, ես կպոխարեն սեղանը կցեցիր։ Ապրես կյանքս։ Գալիս ես կնունե ուտենք։ Չեմ։ Բարև ձեզ, սա է ձեր պատվերը օնլայն վճարումով։ Բարև ձեզ։ Մերսի ընկեր, գիտես չէ, ես էլ եմ մենյուի մամա աշխատում։ Իրոք, երկար ժամանակ ես աշխատում։ Չէ, էկ օրա, առաքիչը։ Իսկ ես այսօր անում եմ վերջին պատվերը։ Դուրս ես գալիս աշխատանքից։ Չէ, հակառակը, նոր պաշտոն եմ ստանում, բաժնի ղեկավար։ Դե շնորհավորում եմ, ցավը տանեմ։ Փաստորեն ես գործը լավ է հեռանկարային։ Ես էլ որ լավ աշխատեմ, կարող ա ինձ էլ լավ պաշտոն տան։ Մերսի։ Ծամ հաջողություն։